Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն համայնքային ոչ առևտրային կազմակերպության փոխտնօրեն Գևոր Կարապետյանին և Էկոաղբ հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար Վահե Սալահյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք Հրազդան գետի և Երևանյան լճի առափնյա տարածքների մաքրման ծրագրերից, շրջակա միջավայրի աղտոտվածությունից, ջրային ռեսուրսների և էկոհամակարգերի պահպանության խնդիրներից։ Խնդրեմ, պարոն Կարապետյան, երևի ձեզնից սկսենք։ Նախ, հետաքրքիր է, թե այս տարվա ընթացքում ինչ աշխատանքներ են նախատեսված կամ ինչ է արվել Հրազդանի գետի և Երևանյան լճի առափնյա տարածքների մաքրման ուղղությամբ, բայց մինչ արված աշխատանքին անցնելը, կխնդրեմ ներկասնեք, թե ինչպիսի իրավիճակ ունենք նշված հատվածներում, որքանով է աղբի խնդիրը սուր դրված և կան արդյոք հաշվարկներ, թե ինչ ծավալի մասին է խոսքը, խնդրեմ։ Նախ ողջունում եմ, շնորհակալություն հրավերի համար։ Այո, սա շատ կարևոր և ցավոտ հարց է մեր քաղաքի համար, նամանավանդ Հրազդան գետի և Երևանյան լճի ապամերձ հատվածների իրավիճակը հաշվի առնելով։ Այս պահին Երևանյան լճի և Հրազդան գետի ապամերձ հատվածներում հավաքված են մեծ քանակի աղբ, թափոն, որը բերում է գետը և առաջանում է բնակիչների և տնտեսվարողների կողմից նետած աղբերի արդյունքում։ Հրազդանի գետը և Երևանյան լիճը շատ կարևոր է Երևան քաղաքի համար, քանի որ Հրազդան գետն ու Երևանյան լիճը լուծում են ոչ միայն Երևանի ողորմման ջրի ապահովելու խնդիրը, այլ մեծ նշանակություն ունեն շրջապատի միկրոկլիմայի ձևավորման համար։ Այս տարի Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ ապրիլ ամսին իրականացվել է մեծ շաբաթօրյակ, որին մասնակցել են Երևանի կանաչապատման և շրջակա միջավայրի հոգի և Երևանի աղբանության սանիտարական մաքրման հիմնարկների ավելի քան 550 աշխատակիցներ, մասնակցել են հասարակական կազմակերպություններ և մեծ թվով Երևանի բնակիչներ։ Միայն այդ օրվա ընթացքում Հրազդան կիրճի շաբաթօրյակը իրականացվել է հաղթանակ կամրջից մինչև Դավթաշեն կամուրջ ընկած ամբողջ երկայնքով։ Միայն այդ օրը այդ հատվածից հավաքվել է ավելի քան 50 բեռնատար աղբ։ Աղբը մեր աշխատակիցների և քաղաքացիների կողմից տեսակավորվել է տեղում և ըստ նշանակության տեղափոխվել է տարբեր տեղեր։ Կենցաղային աղբը տեղափոխվել է աղբավայր, իսկ թափոնները՝ ապակի, կարտոն, ստվարաթուղթ և պլաստիկ տեղափոխվել են վերամշակող կազմակերպություններ։ Երևանյան լճի մասով քաղաքապետարանը և Հրազդան կիրճի, Հրազդան գետի մաքրման մասով քաղաքապետարանը մշակել է և ավականու կողմից հաստատվել է մի ծրագիր, այս տարի մայիս ամսին է հաստատվել, որով պետք է բարեկարգվի և մաքրվի Հրազդան գետի և Երևանյան լճի ապամերձ հատվածները։ Մեծ ծրագիր է 22 թվականին, այս պահին նախագծման փուլում է, ներկայացվել է շրջակա միջավայրի նախարարություն հաստատման համար, բյուջեով պետք է գումար նախատեսվի դրա համար և 22 թվին մեծ ծավալի աշխատանք պետք է իրականացվի։ Կարելի է հիմա ներկայացնեմ, նշված հատվածի ապամերձ հատվածներում մոտ 15 հեկտար արկա է վնասակար բույսեր, որը ամեն մի բույս, որոնցից ամեն մի բույս տարեկան գոլորշացնում է մոտ 300 լիտր ջուր։ Այդ բույսերը աճում են գետի ապամերձ և լճի ապամերձ հատվածներում, թափոնների և աղբի վրա, և գոլորշացնում են տարեկան գոլորշացնում մեծ ծավալի ջուր։ Սկզբնական մասում պետք է մաքրվի այդ հատվածները, հիմնական ղամիշներն են, այդ հատվածները պետք է մաքրվի աղբից,
այնտեղ 12-13000 տոննա աղբի մասին է խոսքը գնում, հա։ Պետք է մաքրվի աղբից, դրանից հետո նոր պետք է իրականացվի բարեկարգման աշխատանքներ, գետնի հարթեցում, լուսատների տեղադրում, ինչը ավելի հրապուրիչ կդարձնի մեր քաղաքացիներին։ Այո։ Այո, ճաղավանդակի տեղադրում պետք է լինի, այո, Հրազդան գետի ափամերձ հատվածներում և մուտքը դեպի Երևանյան լիճ ճաղավանդակներ պետք է դրվի, աղբա որս կատարվի։ Այսինքն, աղբը մուտք չի գործի Երևանյան լիճ, ճաղավանդակները ինչ-որ պարբերականությամբ կմաքրվեն, հա, որ այդ հավաքված թափոնները և այդ աղբը մուտք չգործի դեպի լիճ։ Ներողություն, մի ճշտում, 13000 տոննա որ ասիկ մոտավոր, դա եւ Հրազդան գետն է եւ Այո, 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 երկուսը իրար։ Այդ ծավալի մասին է խոսքը։ Այո։ Մինչ կշարունակենք, թե հավաքագրումից հետո ինչ է նախատեսվում, խնդրեմ պարոն Սալահյանին անդրադառնալ թեմային, այստեղ մենք ինչ խնդիրների ենք բախվում, արդյոք սա միայն քաղաքացիների կողմից, անհատների կողմից թույլ տված բաց թողում է, թե համակարգային խնդիրներ են։ Շնորհակալություն ողջունում եմ մեր բնակիչներին, հրուսադիտողներին, շնորհակալություն հրավերի համար։ Անշուշտ մենք գործ ունենք համակարգային հիմնախնդրի հետ և մենք միշտ քարոզում ենք, որ յուրականչուր համակարգային խնդիր անկախ ոլորտից, ինչպես էստեղ տեսնում եք, մենք գոլեգաներով նստել ենք ու մի մասս ներկայացնում է պետական հատվածը, մի մասս ներկայացնում է բնակիչ ՀԿ կապը որպես շղթայի մի մաս, մենք միշտ կարոզում ենք, որ պետք են համակարգային խնդիրների մաս կազմող բաղադրիչներ իրար հետ աշխատելով, իրար հետ ձեռ-ձեռքի տված լուծեն այդ խնդիրները, տալով համակարգային լուծումներ։ Խնդիրը այսպես ենք մենք տեսնում, որովոր եկեք չհամարափակվենք միայն մեր հանրապետությունով, որովհետև խնդիրը կա ամբողջ աշխարհում, որովհետև մենք գործ ունենք մարդկային ներողություն և մտածելակերպի և հոգեբանության հետ, և այդ մարդը էական չէ, շարքային քաղաքացի է, բնակիչ, որ ապրում է X քաղաքում, գյուղում, թե X բիզնես գործունեություն ծավալող անհատ է, որևէ տարբերություն չենք դնում, և լրացնելով զրուցակցիս մեջբերած տվյալները, շատ-շատ ողջունել է, որ նման մասշտաբային ծրագիր է նախատեսվում եկող տարի, որին որ մենք մշտապես աջակցել ենք ու շարունակելու ենք աջակցել, որտեղ դա մեր պարտքն է ու առաքելությունը, ու լրացնելով վիճակագրական տվյալներին, ինչ խնդիրներ ունենք այս առումով, ամենաթարմ տվյալները, որ արված են Հայաստանի և մասնավորապես մայրաքաղաքի մասշտաբով, վերաբերում են 19 թվականին, որի ընթացքում, եթե պայմանական վերցնենք այս չարչարկված թափոնները, հա, պլաստիկ, թուղթ, ստվարաթուղթ, տապակի, ապա հետաքրքիր է, որ Հայաստանում թափված 510,000 տոննայի չափ աղբի մեջ մինչև 35%-ը կազմել են կենցաղային սնունդը, որովհետև մենք այստեղ գործ ունենք համաշխարհային խնդրի հետ, որ մի տեղ արտադրում են ուտելիք անհամեմատ շատ, իսկ երկրագնդի մի այլ հատվածում մարդիկ ամեն օր հենց այս պահին էլ մահանում են սովից։ 17%-ը մինչև կազմել են պոլիմերային ծակման ապրանքները, և այստեղ փակագծերում մեր հեռուստադիտողների համար էլ պատմեմ, թե ինչու ենք, որ մենք ասում ենք պլաստիկ, ինքը որպես նյութ, այո, ունի վտանգարություն, դա հետևյալն է, որ պլաստիկ 1907 թվականին առաջին անգամ կարողացան ստանալ Նյու Յորքում, և հետաքրիրը գիտեք ինչն է, որ ի սկզբանե պլաստիկ ստանալու, չնայած սկզբում պլաստիկ չէր կոչվում, նպատակը այն էր, որ ինչպես անենք, որ ծառեր չհատվեն ու թղթից պատրաստվող տոպրակներին որևէ փոխարինող այլընտրանք գտնենք, որ ավելի երկար կծառայի մեզ, այնուհետև 1930-ականներին քիմիական ավելի հաջող փորձեր տեղի ունեցան ու սկզբում բեյքլիթը, այնուհետև պլաստիկը մուտք գործեց շուկա, և սառը պատերազմի տարիներին գրեթե ամենին սկսեցին լայնամասշտաբ եղանակով արտադրել խաղալիքները պլաստիկից, հիգենայի պարագաները պլաստիկից, հանդերցանքի որոշ պարագաներ պլաստիկից, և վերջին 60-70 տարում մարդկությունը օգուտ տալու փոխարեն կարողացավ բնությանը այնպիսի մեծ վնաս հասցնել, ինչ որ մենք չենք ունեցել մարդկության պատմության նախորդ ամբողջ դարաշրջանում։ Եվ 17%-ը, ահա, կազմում են քարածխից, նահում նավթից, աղից պոլիմերիզացիայի ենթարկելով պլաստիկի պոլիմերային ծակման նյութերն են եղել, 5.5%-ը կազմել են ապակին,
հավելյալ 10%-ը ամբողջ թափված աղբի կազմել են թուղթը եւ ստվարաթուղթը։ Ահա հիմա դուք պատկերացրեք, եթե մենք 1/3-ը արդեն այսօր քաղաքում ունենալով այդ ենթակառուցվածքը ուղարկենք տեսակավորման, այնուհետեւ վերամշակման, պատկերացնում եք մեր բնակարանում, մեր գրասենյակում 1/3-ով առնվազն կնվազեցնենք աղբի քանակությունը։ Իսկ ինչ վերաբերում է աշխարհի մակարդակով, գրեթե յուրաքանչյուր ռոպե մինչև 10 միլիոն պոլիէթիլենային տոպրակ է օգտագործում, եւ աստված գիտի, թե 1-2 վայրկյան օգտագործելուց հետո դրանք որտեղ են հայտնվում։ Ունենք խնդիր, որ համաշխարհային օվկիանոս ի վերջո հասած թափոնները եւ պոլիէթիլենը, այդ թվում պլաստիկը, պատճառ են հանդիսանում տարեկան 100 հազարավոր տեսակի կենդանիների եւ բուսական աշխարհի եւ կենդանական հենց աշխարհի ոչնչացման, եւ այն մասշտաբներով, որ յուրաքանչյուր վարկյան աշխարհում հատվում է 1 ֆուտբոլի դաշտի չափ անտառ, դա խոսում է այն մասին, որ յուրաքանչյուր օր մենք մինչեւ 130-140 ցեղատեսակի կենդանի եւ ֆաուլա եւ ֆաունա եւ ֆլորայի ներկայացուցիչ պարզապես դառնում է վտանգված։ Ահա այսպիսի լուրջ խնդիր ունենք, որը որ եւ աշխարհում կա, եւ աշխարհի մաս կազմող մեր հանրապետությունում։ Եսպեսի ճշտում, ես վերածմի համակարգային խնդիրները ինչ նկատի ունեի։ Հիմա ենթադրենք հաջողությամբ ծրագիրը իրականացվեց 2022-ին, այս ամբողջը մաքրվեց, բայց դա դեռ չի նշանակում, որ մաքրելուց հետո տարածքում նորից աղբ չի թափվելու։ Միանշանակ։ Թե որ Հրազդան գետի հետ մոտակահատվածներում գտնվող ռեստորանները եւ այլ կառույցները, թե տնտեսվարողները, որոնք կարող են վերել իրենց թե քաղաքացիները եւ քաղաքացիները, այո։ Հիմա մենք ինչ լուծում ենք առաջարկում, բացի մաքրումից, դրանից հաջորդող ինչ է լինել։ Դա շատ, նաև շատ չափից կարևոր հարց է, եւ սա վերաբերում է ոչ միայն համայնքային կառույցներին, քաղաքապետարան, նախարարություններ, կամ դա վերաբերվում է նաև մեր բնակիչներին, մեր քաղաքացիներին։ Մեր բնակիչները, մեր քաղաքացիները պետք է մի բան ըմբռնեն, որ այդ ամենը, եւ տնտեսվարողները նույնպես, այդ ամենը վնասում է հենց իրենց երեխաներին։ Մեր բնությունը ոչնչացնելով մենք ոչնչացնում ենք մեզ։ Դա շատ լուրջ հարց է։ Պետք է բացի մաքրման աշխատանքները կանխենք, ի սկզբանե կանխենք աղտոտելը։ Այսինքն դա ենթադրում է եւ իրազեկման աշխատանքներ, եւ իրավական դաշտում։ Այո, ես հենց դա ուզում ասեի։ Պետք է իրավական դաշտում իրականացվեն խստացումներ, եւ մեծ ծավալի իրազեկման աշխատանքներ պետք է իրականացվի թե քաղաքապետանի կողմից, թե հասարակական կազմակերպությունների կողմից, որպեսզի նախ թափոնները տեսակավորեն բնակիչները հենց իրենց տանը, տնտեսվարողները հենց իրենց մոտ, եւ ամեն աղբ եւ թափոն նետեն համապատասխան վայրերում, ոչ թե բնության մեջ։ Պետք է հաշվի առնենք մի հանգամանք, որ ցանկացած կանաչ հատված, որտեղ չգիտեմ, իրականացվում է ինչ-որ գործնեություն, ինչ-որ առիթ, ինչ-որ բան, բոլորը պետք է անխտիր ոչ մի գրամ աղբ, ոչ մի գրամ թափոն չնետեն մեր կանաչ տարածքներում։ Մեխանիզմների մասին, որ դա ինչպես, եթե օրենսդրության մեջ փոփոխություն ենք նշում, դու կանքի մասին ասում։ Այո, նաև։ Այս դեպքում էլ ամեն քաղաքում պետք է ոստիկան եք անեցնենք, որ ասենք ոստիկանը հսկի չնեք, չնետի։ Դա էլ աշխատող չէ, ասենք ինչ մեխանիզմներ կան գործում, որոնք կիրառելով կարելի է դա ստանալ, ասենք ավտոմեքենան ասում է, հրաշքանի քիչով մեկը սուրճը խմեց մի անգամ օգտագործում բաժնում։ Նետես դուրս։ Ինչ։ Ես հենց դրա համար շեշտեցի մեր հանրության գիտակցաբար մոտեցումը, որ բացի վարչական լծակներից, բացի օրենսդրության փոփոխություններից, դա պետքա գիտակցի մեր հանրությունը, որ աղտոտելով շրջակա միջավայրը ինքը վնասում է հենց իրան։ Պարզա չեն կարող ամեն մետրի վրա ոստիկան կանգնացնել, ամեն մետրի վրա ինչ-որ տեսախցիկներ դրվի, որ ցանկացած օրինակ խախտ
արձանագրվի, օրինակ խախտում արձանագրվի եւ համապատասխան ընթացք տրվի։ Դրա համար մեր հորդորն է, մեր հանրությանը, որ իրենք եւս պահպանեն մաքրություն եւ իրենք եւս հսկեն մաքրության պահպանությունը։ Որպես լրացում շատ կարևոր հարցին, քաղաքապետարանի կողմից վերջերս հայտարարվեց էկոակումբների մրցույթ, ըստ որի հանրակրթական դպրոցներում, համագործակցելով նաև հասարակական կազմակերպությունների հետ, դպրոցները, իրենց ուսուցչական կազմերը կարող են նախագծել յուրաքանչյուր վարչական շրջանում գտնվող դպրոց իր տարածքին համապատասխան բնապահպանական կոնկրետ թեմայով, ենթադրենք կլիմայի պահպանություն կամ ջրային ռեսուրսների կառավարում, ներկայացնել ծրագիր, որը որ էկոակումբը կաշխատեցնի առնվազն 1 տարի եւ այն կունենա կայուն շարունակություն, որպեսզի երեխաները հենց դպրոցում սովորեն, թե ինչպես է պետք վարվել այն միջավայրում, որտեղ որ մենք ծնվել ենք, մեծացել ենք եւ ավարտելու ենք մեր կյանքը, մեկ, եւ երկրորդը, մենք էլ որպես հասարակական կազմակերպություն, մեր թուղթը աղբ չէ սկզբում որպես քաղաքացիական նախաձեռնություն, սկսելուց ի վեր աշխատել ենք, աշխատում ենք, վերջերս էլ վերադարձել ենք Վայոցյորի սահմանապահ Խնձորուտ գյուղից եւ նաեւ Արտավան գյուղից, որտեղ աշխատում ենք մինչեւ 20-21 տարեկան պատանիների երիտասարդների հետ։ Ինչու համար եմ սա կարևորում, որովհետեւ որպես գլոբալ մեխանիզմ մենք հիմնականում դա տեսնում ենք էկոկրթության մեջ, բայց շատ ավելի կարևոր է նաև, պարոն Կարապետյանը նշածը, որ ոչ թե ավելի կարևոր է, այլ նաև նույն կարևորությունը ունի որոշակի բաժիչ գործողությունների սահմանում, ենթադրենք, եթե դրանք տուգանքներն են, որովհետև մենք ունենք հասարակություն եւ Հայաստանի ներսում եւ նաև աշխարհում, եթե պայմանական նման կոպիտ բաժանում անենք, որոնց մի մասը մոտիվացվում է հասկանալով, գիտակցաբար, եւ դու մի փոքր նրան կրթելով, փորձի փոխանակում անելով, նա հասկանում է ինչի մասն է խոսքը գնում, բայց ցավոք սրտի ունենք նաև հասարակության մեկ այլ հատված, ով որ ժամանակ չունի կրթության, եւ նրան պետք է պարզապես մի փոքր գրպանին հարվածել։ Ես հենց կրթության մեջ եմ, որովհետեւ ես ասած մի դիտարկում ունեմ, ես օրինակ Դավիթ Հաշինի նպատակում եւ Դավիթ Հաշինի կամուրջը շատ հաճախ է գրել։ Եթե տեսնեք, այդ երկու կամուրջը ավարտվում արդեն մյուս հատվածը գետի այն կամուրջը հենց ավարտվում է դեպի Կոմիտաս ուղիղ։ Այո։ Եթե մի պահ աջ նայեք, դուք կտեսնեք հսկայական աղտակույտ։ Եվ դա ոչ թե նրանից ավելի ինչ-որ մեկը անցել այնտեղ բաժակակցել կամ շիշաներ կամ տոկրով, այլ մարդիկ ընդերի բնակիչները ուղղակի իրանց աղտը վերում են դե գցում են։ Ես այդ միջոցառման ժամանակ, որի մասին խոսեց պարոն Կարապետյանը, մենք նկարում ենք այդ իրադարձը։ Այդ միջոցառումը նկարում ենք։ Եթե դուք ուշադիր նայեք, ասենք, Կիրճից դեպի Բարձահարկներ, որտեղ կա, դուք կտեսնեք սենց մեծ աղտային կուտակումներ, մարդիկ ուղղակի իրենց աղտը գիտակցված, վերում են գցում են մտածելով, որ դա աղտատերի է։ Իրականում նման պատկեր կա Հայաստանի յուրաքանչյուր շրջանում ու շատ ավելի վատ պատկեր։ Տեսեք, իրականում ես մնում եմ այն կարծիքին, որ այն սկսվում եւ ավարտվում է կրթությամբ, ինչու, որովհետեւ մենք մարդ արարածներ ենք ու մեզ օժտել են գիտակցությամբ։ Տես, աղբատեղի է, ոչ թե կրթության հարց։ Շատ լավ, մեզ ասեցին սա աղբատեղի է, չէ՞։ Ես ինձ մոտ հարց առաջացնում եմ, թե ոչ, եթե ես սա թափում եմ այստեղ, կան ամաններ, թե ոչ, այստեղ թույլատրելի է այստեղ թափել։ Մաքրվում հատա։ Ինձ դա ասողը, իրավասություն, լիազորություն, հա, խնդրի մասին տեղյակ մարդ է եղել, թե ոչ։ Ես ինքս իմ մեջ հարցեր գեներացնում եմ, թե ոչ։ Երբ որ ես սկսեմ իմ մեջ հարցեր տալ, ինչ եմ ես անում, ինչքան եմ ես արտադրում, ուր եմ ես սա թափում, ուր է սա գնում, երբ որ ես սկսեմ մի փոքր ինքս ինձ հետ աշխատել, զարգացնել, հա, իմ այդ ունակությունները, փնտրելու, հետաքրքրվելու, մտածելու, մենք շատ հաճախ չենք մտածում։ Երբ որ ես սկսեմ ինքս ինձ հարց տալ, ես իմ օրինակով եմ պատասխանում, որ երբ որ ես սկսեցի մեր ընտանիքում հարցնել, հա, լավ ժողովուրդ, մենք ինչ ենք սա անում, հետաքրքիր է սա, ուր ա գնում, օ, պաստորեն կան այսպիսի խմբեր, կան այսպիսի կազմակերպությունը, տեսնես իրենք ինչ են, ու եւ այդտեղից արդեն կամած կամ, ես 3 տարի առաջ տեղյակել չէի, որ կան Հայաստանում վերամշակման ենթակառուցվածքներ, բայց երբ որ դու սկսում ես քեզ հարց տալ, նոր արդեն շարունակությունը լինում է
այն շարունակությունը, որի մասին որ մենք ցանկանում ենք ու աշխատում ենք։ Վերամշակումից խոսեցինք, պիտի խնդրեմ նշեք նաև, քանի որ նախատեսված է մեծ ծավալի, հսկայական ծավալի թափոնների հավաքում Երևանյան լճից եւ Հրազդան գետից, վերամշակման համար, տեսակավորման համար ինչ աշխատանքներ եք նախատեսում։ Ուրեմն նախ կանաչապատման, Երևանի կանաչապատման եւ շրջակա միջավայրի պահպանության հոակը սկսել է պիլոտային ծրագիր երև ամբողջ Երևան քաղաքով եւ 12 վարչական շրջաններում 135 հասցեներում տեղադրել է 405 թափոնամաններ։ Այսինքն ամեն հասցեում 3 թափոնաման առանձնացված ապակու, պլաստիկի եւ թղթի ստվարաթղթի համար։ Պիլոտային ծրագիրը ամբողջությամբ մտել է իր աշխատանքի մեջ այս տարվա մարտ ամսից։ Ամբողջ Երևան քաղաքով բացի մեր 135 հասցեներից կանաչապատման հոակը, թափոնների տեսակավորման վարչությունը կանաչապատման հոակի նաև հավաքագրում է 500 ավելի քան 500 տնտեսվարողների կողմից տեսակավորված աղբը, տեսակավորված թափոնները։ Ամբողջ թափոնները տեղափոխվում են վերամշակող կազմակերպություն, երկրորդական կամ երրորդական մշակման։ Ես մի տվյալ կարող եմ ասել, միայն այս վերջի 4 ամիսների ընթացքում, ինչ եմ ասում 4, որովհետև մարտի 1-ից մենք ամբողջությամբ տեղադրեցինք, մարտի 1-ին արդեն տեղադրել էինք 135 հասցեներում մեր թափոնամանները, միայն վերջի 4 ամիսներում հոակի կողմից տեսակավորվել եւ վերամշակող կազմակերպություններին է հանձնվել 260 տոննա թափոն, որից 230-ը ստվարաթուղթ, մոտ 10-11-ը ապակի, 16-17 տոննան էլ եղելա պլաստիկ։ Պլաստիկը 10-11 տոննա, ապակին 17 տոննա։ Պիլոտային ծրագրի վերլուծություններից հետո կանաչապատման եւ շրջակամիջավայրի հոակը կիրականացնի մոնիտորինգային աշխատանքներ եւ դրա արդյունքում ամենայն հավանականությամբ կավելացնի հասցեները եւ կավելացնի տեխնիկան, որը կսպասարկի ամբողջ քաղաքի թափոնների հավաքագրումը։ Այս մասով եւս մեծ անելիքներ կա թե իրազեկման մասբան հանրության շրջանակում եւ թե հասարակական կազմակերպությունների կողմից։ Այսինքն այս պիլոտային ծրագրի փորձը կամ հաջողությունները փոխանցել եք 2022-ին հենց այս Հրազդանի քիչ եւ Երևանյան լճի ծրագրում։ Չէ, դրանք առանձին ծրագրեր են, սա հոակն է իրականացնում, դա Երևանի քաղաքապետարանի բնապահպանության վարչությունը։ Դրանք սինխրոն իրար հետ կարող են արվել եւ համահունչ են, բայց դրանք տարբեր ծրագրեր են։ Մեր այս պիլոտային ծրագրերի մեջ նաեւ մտնում են իրազեկման աշխատանքները, որը իրականացվում է հոակի կողմից եւ նույնպես այս անգամ պետք է նշեմ Վահենց կազմակերպությունը, որոնք մեծ աջակցություն են ցուցաբերում իրազեկման աշխատանքներում մեզ, եւ պետք է հանրությունը եւս իրազեկվի, թե ինչ է թափոնը, ինչ վնաս է տալի դա մեր բնությանը, նետելով բնության մեջ։ Շատ լավ, եթե կարելի է բայց վնասներից խոսենք, ինչպիսի բացասական հետևանքներ են ունենում եւ այսպիսի հսկայական ծավալի ամբետուտակում Հրազդանի կիրճում, Երևանյան լճում եւ ընդհանրապես նման ջրային տարածքներում։ Շատ կարճ նաև նախորդ հարցին որպես լրացում ասեմ, որ ՀՀԿ-ի վարչության հետ միասին ունենք նախագծած մի քանի մեխանիզմներ իրազեկման առումով, եւ այս տարվա ընթացքում դրանք փորձարկենք եկող տարի արդեն աստված առաջ ավելի դրանց մասշտաբները մեծացնելու համար։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ խնդիրներին, դրանք բազմաթիվ են։ Առողջապահական խնդիրներ, ինչպես քիչ առաջ նշեցի, բոլորիս կողմից չարչարված պլաստիկը ստեղծվել է պիրոլիզի ներողություն, պոլիմերիզացիայի արդյունքում քարածուխ, հումնավթ, ցելյուլոզա եւ այլն։ Հիմա պատկերացրեք, բացին այս որ մենք բնական պաշարներ ենք սպառում սա արտադրելու համար, հիմա դուք պատկերացրեք, եթե մոտավորապես 1 տոննա քանակությամբ պլաստիկ կամ պոլիէթիլենային տոպրակ կուտակենք արեգակի ուղիղ ճառագայթների ներքո, դրանք
արեգակի ճարագայթների ներքո կարողանում են մասնիկները անջատվել, սկսում է արտադրվել այնտեղ գազ, որոնն էլ որ բարձրանալով մթնոլորտ նպաստում է CO2 ածխաթթու գազի մասշտաբների մեծացման, արդյունքում շարունակվում է օզոնի շերտի քայքայումը, արդյունքում մենք ունենում ենք եղանակի տաքացում, իսկ Սահարայում գալիս են անձրևներ եւ ձնային տեղումներ, հետո չենք հասկանում թե այս անոմալիաները ինչի հետևանքով են։ Բացի այդ առողջական խնդիրներից, Հայաստանում մենք ունենք խնդիր թափոնները ջայլամի քաղաքականությամբ աղբը հողի տակ թաղելու։ Լավ, մենք հողի տակ դա թաղեցինք, կամ լավագույն դեպքում դա այրեցինք։ Չէ՞ որ դրանից արտազատված գազը նորից էական չի, մենք դա Երևանում այրեցինք, թե Գյումրիում այրեցինք։ Միևնույն է, այդ մթնոլորտը, օդը, թթվածինը մենք ենք շնչելու բոլորս, եւ ի վերջո դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունը բացի այլ գործոններից գտնվում է բավական բարձր հորիզոնականում քաղցկեղացին դեպքերի գրանցման առումով, եւ սա եւս նպաստում է քաղցկեղների ստեղծմանը, առաջացմանը, ներողություն, հողի տակ ենք թափում, այրում ենք դրանք, ինչպես քիչ առաջ նշվեց, թափվում են գետերում ենթադրելով, դե որ ջուր է, ինքը կտանի, կքշի այդ ամեն ինչը, բայց ոչ մի տեղ էլ դա չի քշում։ Այնուհետև դիֆուզիայի ենթարկվելով հողի մասնիկների հետ, մենք ունենք բազում աղբյուրներ, բազում ջրային ակունքներ։ Այնուհետև այդ ամեն ինչը ներթափանցում են այդ ջրային ռեսուրսների մեջ։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի բազում ջրային ռեսուրսներ աշխարհում, եւ դա հայտնի փաստ է, բայց մենք ունենք դրան կառավարելու ու սեփական հոգատար ծնողի պես դրանց վերաբերվելու խնդիր։ Եվ ինչպես մի քիչ առաջ նշեցի, մենք հարց չենք տալիս մեզ, եթե մենք դա հողի մեջ թաղեցինք, հետագայում այդ ցայտաղբյուրից ջուր ենք, չէ՞, խմելու։ Այդ չէ՞ որ այդ ջուրը առաջանում է այն միներալների կողքին, որտեղ որ մենք թափել ենք այդ ամեն ինչը, որը որ այդ քիմիական զանազան վնասակար ռեակցիաների արդյունքում է ստեղծվել։ Եվ դա հողի մեջ չի քայքայվում։ 4-5 դարի չի քայքայվում։ Պայմանները, տարական սանիտարահիգենիկ պայմանները, մանավանդ որ այս շոքին հրազանում շատերը գնում են լողալու, զովանալու, եւ մի փոքր անկոմ բոլորովին այլ վիճակ է, երբ այնքան թափոն կա, որ հատակը նույնիսկ չի երևում։ Հետևաբար խնդիրները, ինչպես նշեցի, եւ շատ են, եւ նաեւ փոխկապված են։ Բայց այդ յուրաքանչյուր խնդիր կարող է լուծվել այն ժամանակ, երբ որ մենք սկսենք մտածել, ինքներս մեզ հարց տալ, ինքներս մեզ ենթարկել պատասխանատվության ու հաշվետու լինենք ինքներս մեր առաջ։ Բա մի կողմ թողնելով բոլոր այդ գեղագիտական ինչ-որ տրենդային վիճակները, հա, որ էկոպայուսակ գրելը լավ է եւ այլն, բայց ինքներս մեզ մի հատ հարց տանք։ Ինչ ենք մենք անում, ինչքան ենք արտադրում եւ ինչ է դրա հետ տեղի ունենում, որովհետեւ 4-5 դար նույն պոլիէթիլենային տոպրակական պլաստիկե շիշը, եթե մենք այնտեղ դենետենք, մեր ծողների ծորնեն էլ դրանք կգտնեն այդտեղ, եւ 4-5 դար շարունակ, սկսած 5-6 տարի ծխախոտի ծխուկը չքայքայվելուց մինչեւ 4-5 դար, մեր արտադրած յուրաքանչյուր կենցաղային ապրանք չի ինքնակայքայվում։ Շնորհակալություն անգլիսի սոցիալական հողազգային Քաղաքապետան այս պահին ունի սոցիալական տեսահոլովակներ, որոնք թե Facebook-յան ցանցով, թե հերոստատեսությամբ թողարկվում են, բայց ձեր նշած ագրեսիվ քաղաքականություն այս պահին չկա, հետագայում միստում է կնախատեսվի քաղաքապետանի կողմից։ Այս պահին մենք ագրեսիվ քաղաքականություն չունենք սոցիալական գովազդների։ Վերցնեն կահավակեն եւ կտանեն կհանձնեն համապատասխան բայց փող դաշտ։ Մենք նշվածա որ 17 տոննա պլաստիկ հավաքվելա բանից՝
Տապոնաման է։ Սա հումոր է, չէ՞։ Չի, այդքան չի հավաքվել, այդքան կհավաքվի 17, չէ, 12, 13 տոննա, եթե ծրագիրը իրագործեն։ Ինչ է խանգարում քաղաքապետարանին, կամ չգիտեմ, ինչ որ մի կառույցի ընդհանուր կետը ստեղծեք եւ այդ մարդիկ ուղղակի աշխատեն արդեն, դեր փոխարեն։ Եթե ինչ որ մեկը իմանա, որ պլաստիկն էլ գինն է, ինչպես եւ ալյումինն է, ինչպես եւ բենզինը, ինչպես եւ ասենք ճուկունը, ես ես հավաստի ասում եմ, կլինեն այդ մարդիկ, որոնք կհավաքեն ու փողի իմաց կհանձնեն։ Ես հա դա թուղթն է, եթե ասեմ, ես նկատել եմ, որ թուղթը հավաքվում է, այո, թուղթը է, ստվարը թուղթը, շատ ճիշտ նշեցիք, մեր այս 1 տարվա պիլոտային ծրագրի արդյունքում քաղաքապետան եւ մենք եւս նկատել ենք մի մշակույթ մեր հանրության մեջ, որ կան արդեն մարդիկ, ովքեր նույնիսկ մեր թափոնամանների մեջ հավաքված թափոնները վերցնում են եւ տանում են համապատասխան վերամշակող կազմակերպություններ հանձնելու։ Այսինքն այդ մշակույթը կամաս-կամաս ներդրվում է մեր հանրության մեջ։ Մեր նպատակը այն չի, որ մենք գերշահույթներ ստանանք, մեր նպատակը այդ մշակույթի ներդնելն է Հայաստանի Հանրապետությունում, Երևան քաղաքում։ Իսկ դա եւս մեկ անգամ նշեմ, պետք է իրագործվի մեր կողմից իրազեկման արդյունքում, ինչը եւ արվում է։ Ագրեսիվ քաղաքականություն իրազեկման եւ սոցիալական հոլովակների միգուցե ժամանակը կգա, կարվի, հա։ Իսկ ինչ վերաբերվում է ընդունման կետերին, ոնց որ դուք նշեցիք, կան ընդունման կետեր, որոնք ընդունում են թե պլաստիկ, թե ապակի, թե թուղթ, թե ստվարաթուղթ, եւ բնակության մի ինչ որ հատված այդ ամենից տեղյակ է եւ ծեր նշածը իրականացում է։ Ստեղ ուղղակի ծավալների հարցն է, որ պետք է մեծացվի այդ ծավալները բնակության հանրության շրջանակում, դա եւս իրազեկման արդյունքում կլինի։ Մի ավելացում կարող եմ, որպես տեղեկություն շատ կարճ, առաջիկա 2 տարիների ընթացքում, եթե աստված մի արածը որևէ օբյեկտիվ ֆորս մաժոր չհայտնվի, առաջիկա 2 տարիների ընթացքում Հայաստանում կներդրվի նաև դեպոզիտային համակարգ, ըստ որի քաղաքացին բնակիչը իր օգտագործած պլաստիկե տարան կամ ապակյա տարան կարողանա նորից վերադարձնել սարքի մեջ, եւ հավանաբար տեղյակեք միջազգային փորձը վաղուց կա եւ Մերձբալթյան երկրներում եւ Սկանդինավիան երկրներում եւ այլուր։ Աստվածա 2 տարվա ընթացքում նաեւ մշակվել է արդեն քաղաքականությունը, քիչ-քիչ նաեւ գնում ենք դեպոզիտային համակարգի։ Իսկ ինչ վերաբերում է թափոնը որպես ռեսուրս դիտարկելուն, միանշանակ մեր հենց էկոաղբի դասընթացների շրջանակներում առաջին շեշտադրումը դրա վրա են կատարում, որ մարդիկ սկսեն աղբին չվերաբերել որպես աղբ, որը որ ինչ որ զզվելի մի բան է, որից պետք է հեռու լինել, այլ նախև առաջ նայել դրան որպես ռեսուրս, որից կարող ենք մինչև 6 անգամ կյանք տալ, հաղորդելով ստանալ էկո ապրանքներ, եւ նաեւ դրանք հնարավորինս հավաքեն ու տեսակարեն ուղարկեն վերամշակման։ Ու բացի դրանից ինչ էի ուզում ասել, որ իրականում թվում է, թե ինչ-որ աստղաբաշխական գումարներ կարող են առաջանալ այդտեղից, բայց եթե դուք գումարեք, մի թղթի վրա գումարեք ամբողջ ռեսուրսը ենթակառուցվածքային եւ տրանսպորտացիան, փոխադրումը, բանվորների աշխատանքը, հա, եւ վերջում նաեւ ստանաք ինչ-որ մի թիվ, ապա դրանից հանելով այն եկամուտը, ապա զուտ շահույթը լինելու է բավական փոքր։ Բայց այստեղ հարցը ոչ թե նյութական կողմն է, անշուշտ կան մարդիկ, ովքեր նյութական շահագրգռվածություն են փնտրում, եւ մենք դրան նորմալ ենք նայում, եւ եթե կան հասարակության մեջ այդպիսի շերտեր, ապա պետք է նաեւ նրանց գոնե այդ տվյալ եղանակով շահագրգռել, որովհետեւ ի վերջո օգուտ է լինելու միայն մեզ ու մեր առողջության մեջ շրջակա միջավայրին, ու նաեւ մենք վերջերս այդ արարել էինք հուլիսն առանց պլաստիկի մրցույթ, որին մեր քաղաքացիները կարող են մասնակցել, շատ կարճ պատմել, թե իրենք ինչպես են տանը տեսակավորում, ինչպես են հրաժարվում պլաստիկից, ու լավագույն, չասեմ շարադրություն գրողները, բայց լավագույն ստորիթելինգը կարժանանա խրախուսական պարգևների։ Շնորհակալություն։ Մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ։
հետք ինտերնետային պարբերական, հարցնում է Գևոր Կարապետյանին։ Տիգրան Մեծի 55 հասցեում նախկինում եղել է ջրավազան կանաչապատ տարածք, այսօր դրա փոխարեն կառուցվում է բազմաֆունկցիոնալ համալիր։ Արդյոք նմանատիպ ջրամբարներն ու կանաչապատ տարածքները վերացնելով շրջակա միջավայրի աղտոտվածության աստիճանը չի բարձրանում և այնինչ ազդեցություն է թողնում էկոհամակարգի վրա, ինչ է անում ՀՕԱԿ-ը նմանատիպ լճակ ջրամբարների վերականգնման գործում։ Տիգրան Մեծ 55 Եթե չեմ սխալվում, այդ հասցեն նախկինում եղել է լքված ջրամբար։ Ես, եթե իմ հիշողությունից չի դավաճանում, չեմ հիշում, ընդեղ տենց կանաչ տարածքներ, եղել է լիճ, որը մոտ 10-15 տարի ցամաք է, ընդեղ լիճ որպես այդպիսին չի գործել, իմ տեղեկություններով այդ նորակառույց շենքի աշխատանքները գտնվում են Շմակ փուլում, որը հայտարարվել է, հայտարարությամբ տեղադրված է Երևանի քաղաքապետարանի կայքեջում, և եթե կան ինչ-որ հանրության կողմից բողոքներ կամ ինչ-որ բաներ, կարող են ներկայացնել քաղաքապետարանին, այդ ամենը հիմա այս պահին Շմակ փուլում է, այդ բոլոր բողոքները կքննարկվեն։ Եթե հարցը վերաբերվում է կոնկրետ Տիգրան Մեծ 55 Փեթակի Խաշմերուկի լքված լճին, եթե ես չեմ սխալվում, եթե դա է հասցեն։ Իսկ ընդհանուր առմամբ լճակ ջրամբարների վերականգնումը ձեր գործառույթների մեջ։ Ոչ, դա մեր գործառույթների մեջ չի մտնում։ ՀՕԱԿ-ի գործառույթների մեջ չի մտնում։ Շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, դուք ավելացնել ունեք ձեր խոսքը մեր քաղաքացիներին, տնտեսվարողներին։ Խոսքը մեր քաղաքացիներին. Հանրությունը պետք է գիտակցաբար մոտենա այս ամենին։ Հարգելի երևանցիներ, հարգելի քաղաքացիներ, մաքուր պահելու ամենամեծ ձևը մեր քաղաքի դա չախտոտելն է։ Խնդրում ենք բոլորից, որ աղբը նետել աղբամանները, այսքան բան։ Ես պարզապես ուզում եմ շնորհակալություն հայտնել և կազմակերպան և ուշադրության համար և մեր կոլեգաներին իրենց աշխատանքի համար։ Պարզապես սիրելի բնակիչներ, տնտեսվարողներ, եթե դուք ունենում եք ըստ ձեզ հրաշալի գաղափարներ, առաջարկություններ, ապա առաջարկում ենք պարզապես գրել, կապ հաստատել կամ կապի որևէ միջոցով տեղեկացնել այդ մասին ու փորձենք միասին իրականացնել, ինչպես որ Երևանյան լիճը վերջերս մաքրեցին մի խումբ ինքնակազմակերպած բնակիչներ առանց որևէ ինչ-որ լուրջ ֆինանսավորման, այդպես որ որևէ պարտպան այստեղ չկա, անշուշտ մենք գործ ունենք համակարգային խնդիրների հետ, բայց մենակ ձեր ձեռքի տված մենք կարողանանք սա գլուխ բերել, այսպիսով, եթե դուք ունենաք ինչ-որ հետաքրքիր գաղափարներ մեր միջավայրը ավելի մաքուր դարձնելու և պահպանելու համար, գրեք մեզ, կապվեք մեզ ու աշխատենք միասին դրանք իրականացնելու ուղղությամբ։ Շնորհակալություն շատ ձեր գործերին, հաջողություն։